ուշագրով մենք իրականացնելու ենք մի գործընթաց, որով փորձելու ենք Հայաստանի Հանրապետության բնակչության հետ առավել շատ հանդիպումներ, շփումներ ունեցող մի համակարգում կատարելագործելու օրենսդրությունը, կատարելագործելու վարքագծային կանոնները, էթիկայի խնդիրները, վերապատրաստել տեղական ինքնակառավարման մարմինների համայնքային ծառայությունների անդամների, որոնք ամենօրյա շփումներ ունենում մեր քաղաքացիների հետ և երկրի պետության շատ ու շատ ուրեմն նկատման տրամադրությունները ձևավորվում են հենց այդ մակարդակում։ Կղեսյան, ladies and gentlemen, signing of this memorandum this afternoon gives me another very good opportunity to stress this shared priority of the Armenian authorities, the private sector, civil society, and average citizens, and the international community. Fighting corruption and ensuring public trust is a serious policy matter, and our office for a number of years has supported the development and adoption of the law on the civil service, and we continue to promote public sector reforms. But fighting corruption is also and ensuring public trust is not only a policy matter. It is also about how we as persons entrusted with responsibility conduct ourselves at work, when making business decisions, when seeking health care and educational opportunities for our families, or in countless other everyday decisions. That is why the work in this joint effort, to which we have affixed our signatures today, is especially important. Պետական կառավարման հարաբերական գործադիր մարմին և միջազգային կազմակերպություն այս ձևաչափը կարող է լուրջ արդյունավետ և հետագայում նաև ներդրման առումով լուրջ ազդեցությունը կոռուպցիայի հաղթահարման և նաև բարեկարգության մակարդակի բարձրացման վրա։ Խնդիրը կայանում է նրանում, որ այսօր շատ է խոսում կոռուպցիայի մասին, բայց նաև մեր դասընթացների ընթացքում և նաև մեր դասախոսների կողմից, երբ որ մենք բազմիցս շփվում էինք համայնքային ծառայողների հետ, նրանց կողմից միարժեքորեն մեկ կարծիք էր գոյանում, որ կոռուպցիայի դեմ ամենալավ պայքարը դասեփական օրինակն է։ Այսինքն, եթե մենք ասում ենք, որ պետք է բարեկարգության տիրապետել, պետք է քաղաքացիների հետ բարի կամեցողության վերաբերմունք ցուցաբերել ծառայությունները մատուցելիս, ապա դա ասելու հետ մեկտեղ դիսեփական օրինակով դա ցույց տանք։ Եվ սա, ես ասում եմ, համայնքային ծառայողների և քաղաքացիական ծառայողների բոլոր այն ուղղությամբ, որ մենք շփում ենք ունեցել ընթացքում ունեցած կարծիքն ու նաև կոչը։ Եվ պատահաբար չէ, որ հենց այս տրամաբանության վրա էր կառուցված նաև Հանրապետության նախագահի դեռևս տարեսկզբին ելույթում նշված հնչեցված կոռուպցիայի դեմ պայքարի սեփական օրինակով պայքարելու այդ մղումը և նաև մոտեցումները, և նաև մեր դասընթացների ընթացքում էլ մեր այս ուսուցման գործընթացում էլ մենք հիմնական շեշտադրումը կատարում էինք այդ հմտությունների զարգացման վրա, որ անպատճառ քաղաքացիական ծառայողները և համայնքային ծառայողները, ովքեր անմիջական և ամենօրյա շփում ունեն քաղաքացիների հետ, կարողանան ինչ-որ տեղ նույնիսկ հանդուրժողաբար վերաբերվել քաղաքացու այս կամ այն գուցե և անարդարացի քննադատությանը և կամ ընդհանրական քննադատություններին։